Եթե հիշում եք, նախորդ թողարկման ժամանակ մեր զբոսանքը դադարեցրինք ճիշտ հենց այստեղ։ Բարև ձեզ, ձեր էկրաններին ողոց հաղորդաշարը։ Ես առաջարկում եմ շարունակել մեր զբոսանքը նախկինում Տեր Գաբրելյան, այսօր Եզնիկ Կողբացու անունը կրող այս փողոցով։ Առաջ բարեկամներ։ Այս անկյունային շենքն ունի մոտ 150 տարվա պատմություն, սակայն պատմական մանրամասները մեզ հայտնի չեն։ Ասենք միայն, որ այս անմխիթար վիճակում գտնվող շենքում գործում էր վետերան մանկավարժների ակումբը։ Իսկ հա դիմացի մայթին 1902 թվականին Վասիլի Միրզոյանի և Նիկոլայ Կիտկինի նախագծով կառուցված ձեզ արդեն ծանոթ նախկինում Պետբանկի Երևանի մասնաճյուղի շենքն է։ ՀԱԶԱՐԻՆԱՅՈՐԵՐԵՍՆՉՈՐՍ թվականին ճարտարապետ Նիկողայոս Բունյատյանի կողմից շենքը վերակառուցվեց։ Ավելացվեց 3-րդ հարկը և Եզնիկ Կողբացի փողոցի կողմից այս թևը, որն այսօր հանդիսանում է Երևանի քաղաքապետարանի 2-րդ բուժ միավորման պոլիկլինիկան, ասեմ, որ այստեղ է նաև մանկական պոլիկլինիկան։ Այս ցուցանակն ավետում է, որ 1931-ից 37 թվականներին այս տանն ապրել է հեղափոխական շարժման ակտիվ մասնակից, ականավոր կուսակցական, պետական գործիչ, գրականագետ Դրաստամատ Տեր Սիմոնյանը։ Նա եղել է Հայաստանի սոց ապահովության, ապա լուսավորության ժողկոմ, գրողների միության, ապա երկխոսովետի նախագահ։ Հարևանությամբ գտնվող այս շենքը կառուցվել է նախորդ դարի 40-ական թվականներին։ Ով է ճարտարապետը ճիշտ ասած չեն կարող ասել, սակայն շքամուտքի վրայի այս զարդանախշերը և շենքի ճակատին այն վերևում գտնվող նախշերը հիշեցնում են ճարտարապետ Նիկոլայ Բայևի ճարտարապետական ոճը։ Հազայնայուրկսանվեց-կսանյոտ թվականներին ճարտարապետ Բագրատ Արազյանի կողմից կառուցվեց Պետբանկի այս գեղեցիկ բնակելին։ Պետբանկի աշխատակիցներից բացի այս շենքում ապրել են մի շարք ճանաչված դեմքեր։ Շատերին դաժան ճակատագիր էր սպասվում։ Պետբանկի տնօրեն Վանյա Դավթյանին Հանրապետության դատախազ արդարադատության ժողկոմ, ապա ժողկոմ խորի առաջին տեղակալ Պետիկ Թորոսյանին, ՊԱԿ-ի աշխատակից Մալխաս Հայրապետյանին և շատերին 37 թվականին կնքեցին ժողովրդի թշնամի պիտակով, ինչը չէր կարող բացասական չանդրադառնալ նրանց ժառանգների ճակատագրին։ Սակայն վերջիններս անցնելով այս թող ու բոհով ձեռք բերեցին ճանաչում, դառնալով իրենց հայրերին արժանի զավակներ։ Ասենք, գնդապետ Հենրիկ Հայրապետյանը ի զարմանս բոլորի շարունակեց հոր գործը, իսկ Պետիկ Թորոսյանի որդին Ջիմ Թորոսյանը մեր օրերի անվանի ճարտարապետներից է, պետական մրցանակի դափնեկիր, պրոֆեսոր, Հայաստանի ժողովրդական ճարտարապետ, որն այսօր էլ շարունակում է արարել և իր փորձը փոխանցել վաղվա սերունդին։ Տեղի բնակիչները հիշում են, որ այս շենքի բակում 2 ջրավազան կար։ Եվ դրանց մեջ կանգնեցված էին աղջիկ և տղա պիոներների 2 քանդակները։ Այս շենքի բնակիչ ճանաչված արվեստաբան Ալեքսանդր Տեր Գաբրելյանը, որը Սահակ Տեր Գաբրելյանի հետնորդներից է, երանությամբ հիշում է, թե ինչպես իրենք բնակիչներով կանաչապատում էին այս բակը և հպարտանում էր, որ իր ձեռքով տնկած ծառը առ այսօր գեղեցկացնում է բակը։
Այս տարածքում ժամանակին 5 փոքրիկ տներ էին, սակայն հնաբնակները մինչ այսօր էլ ակնածանքով են հիշում զարգարով եղբայրներին։ Նրանցից երկուսը ավտոմրցարշավորդ էին, իսկ Յակով Զարգարյանը այսօր ճանաչված դաշնակահար, կոնսերվատորիայի պրոֆեսոր։ Իսկ քիչ այն կողմ, ներկայիս երաժշտական դպրոցի տեղում ապրում էր գլխարկ կարող Աբոն ու կինոստուդիայի վարորդ Ռաֆիկը։ ՀԱ 1973 թվականին ճարտարապետ Ահարոն Խաչատրյանի կողմից կառուցվեց Երևանի Չայկովսկու անվան երաժշտական միջնակարգ մասնագիտական դպրոցը։ 1982 թվականին քանդակագործ Էդվարդ Գոջաբաշյանի և ճարտարապետ Ջիմ Թորոսյանի կողմից կառուցվեց այս գեղեցիկ բարձրաքանդակը։ Դպրոցը բացվել է 1938 թվականին, 1940 թվականից կրում է ռուս մեծանուն կոմպոզիտոր Պյոտր Իլիչ Չայկովսկու անունը։ Այն ղեկավարել են կոմպոզիտորներ Սամսոն Գասպարյանը, Մարտին Մազմանյանը, Սերգեյ Քյոսայանը, անվանի օպերային երգչուհի Հայկանուշ Դանիելյանը, վաստակավոր մանկավար Ջութակահարուհի Տատյանա Հայրապետյանը։ Ստեղծման օրվանից առ այսօր դպրոցը տվել է Անդրկովկասյան համամիութենական և միջազգային մի շարք մրցույթների դափնեկիրներ, վաստակավոր և ժողովրդական արտիստներ, որոնց անունները ոսկե տառերով անմահացվել են դպրոցի դահլիճի ճեմասրահի պատին։ Նրանք առ այսօր բարձր են պահում ՀՀՍ դպրոցի և Հայաստանի պատիվը ամբողջ աշխարում։ Այս շենքն ու այս խանութը ձեզ արդեն քաչ ծանոթ է, շոֆերների խանութը։ Այստեղով անցնենք առաջ։ Ուղղակի հիշատակեմ, որ այս տարածքում էր գտնվում Երևանի քաղաքային ԶԱԳՍ-ը Ավետիս Պետրովիչի ղեկավարությամբ, իսկ հարևանությամբ գտնվում էր Սաքոյի Վարսավիրանոցը։ Այստեղ Պուշկինի փողոցի խաչմերուկից հետո այս շենքի կամարի տակով անցնենք առաջ։ Այս վայրերը նախկին քյաբաբնոցով, սպորտհրապարակով, տներով ու բնակիչներով ձեզ արդեն քաչ ծանոթ են։ Աչմայթի այս բարձրահասակի հեղինակները Ջեյմս Ավետիսյանն ու Սուրեն Շահսուվարյանն են։ Շենքը կառուցվել է 1968 թվականին։ Այստեղ են ապրել ճանաչված պետական գործիչներ Կարլեն Դալլաքյանը, Լիտվին Ղազարյանը, Ալեքսանդր Արզումանյանը, գրող Վիգեն Խեչումյանը, ճանաչված բժիշկներ, Հայաստանում կարդիոռևմատոլոգիայի հիմնադիր Սուրեն Յոլգյանը, ուռուցքաբան Կարապետ Բազիկյանը, մանկաբարձ գինեկոլոգ Պարքև Մարկարյանը, դեղաբան Էմիլ Գաբրիելյանը, Հայաստանում կոնտակտային ոսպնյակների առաջին մասնագետ ակնաբուժ Նեֆելինա Մարջանյանը, Հանրապետության երկար տարիների դատական բժշկական գլխավոր փորձագետ Վահրամ Մուսայելյանը և շատ ու շատ ուրիշներ։ Իսկ այս հուշակարմն էլ հիշեցնում է, որ 1933-39 թվականներին այս բարձրահարկի տեղում եղել է Սովետական Միության հերոս ավիացիայի ավակ լեյտենանտ Սերգեյ Բուրնազյանի տունը։ 1942 թվականի վերջերից նա եղել է կործանիչ էսկադրիլյայի հրամանատար։ Կատարելով 244 թռիչք, ոչնչացրել է թշնամու 24 ինքնաթիռ։ Զոհվել է 1944 թվականին։ Այս շենքում է բնակվել նաև մեր գործընկերներից մեկը, հայկական ռադիոյի առաջին հաղորդավարներից մեկը, վաստակավոր արտիստ Մարատ Ալաջյանը, իսկ հարևանությամբ ապրում էր աստվածատուր ձայնով մի երգչուհի։ Thank you.
ասում են մեզ մոտ սոխակներ չկան։ Լուսինեն ինչ է։ Ես նրա ձայնից ձկան պես ասես ընկնում եմ ուրկան։ Եվ չեմ կարենում փախչել ուրկանից։ Այդ ձայնը լեռան անդուն վից ելած արձագանք է նուրբ ու խորհրդավոր։ Արցունք է մանկան, մանկան սուրբ միլած և իրիկնային աղոտք է մի խոր։ Այսպես է գրել հայ մեծանուն երգչուհի Լուսինե Զաքարյանի մասին լիտվացի բանաստեղծ Էդուարդաս Մեժելայտիսը։ Այստեղ ապրել և ստեղծագործել է մեր սիրելի երգչուհին։ Եվ ցավալին այն է, որ մինչ այսօր ոչ մեկի մտքով չի անցել այստեղ մի հուշատախտակ բացնել։ Այստեղ 1954 թվականից գտնվում էր խուլ համրերի ուսումնաարտադրական թիվ 1 կոմբինատը։ 1969 թվականին Ռաիսա Սիմոնյանի նախագծով կառուցվեց կոմբինատի նոր շենքը, իսկ հարևանությամբ բնակելին։ Իսկ ահա քիչ այն կողմ 1981 թվականին ճարտարապետ Ալբերտ Մկրչյանի նախագծով կառուցվեց խուլերի միավորման մշակույթի և սպորտի հանրապետական պալատի շենքը։ Մինչ այդ կար փոքրիկ դահլիճ Փափազյան փողոցում։ Հեղինակը այս շենքի համար արժանացել է համամիութենական դիպլոմի։ Դիմացի Մայթի Սև շենքը քիթ կոկորդի հիվանդանոցն էր։ Հետո այս շենք տեղափոխվեց Հայհամերգ համերգահյուրախաղային միավորումը, որ երկար տարիներ ղեկավարել է իր գործի մեծ գիտակ Գյորգի Ասատուրյանցը։ Ես Նիկ Կողբացու անունը կրող այս փողոցի վրա կա մի մշակույթի Եսկասեի դարբնոց, որը երկար տարիներ ներկայացրել է Հայաստանը, թե Հայաստանում և թե Հայաստանի սահմաններից դուրս։ Ես ուզում եմ զրուցել այդ հիմնարկության հայ համերգի գլխավոր տնորեն Գյորգի Գարեգինիչի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ հեռուստադիտողներից երևի 90%-ը ճանաչում է, մյուս 10%-ն էլ երևի ուղղակի լսել է ձեր անունը, հնարավոր չէ, որ լսած չլինի։ Եվ ես կուզեի, որ այս անգամ մենք զրուցեինք ոչ թե ձեր անձի մասին, այլ այն շենքի, այն փողոցի, որտեղ դուք երկար տարիներ աշխատել եք, լինելով գլխավոր տնորեն, ռեժիսոր, մնացած ինքներդ կբացատրեք ու կպատմեք մեզ, ասելով թե ինչ է եղել այս շենքը, ինչ է դարձել և ինչ է հիմա։ Ճիշտ ասած, այս հայ համերգի շենքը փոքր փլուզման ժամանակ տվեցին հայ համերգին։ Փոքր փլուզումը գիտես որն է, ես անում սովետական միության փլուզումը մեծ էր, որի շորշը եկավ հասավ մինչև մեր հայ համերգել։ Բայց ստեղ, երբ որ 80-81 թվականի կառավարությունը որոշեց նորից բոլոր ստեղծագործական օբյեկտները վերանորոգել, այնտեղ որ վերանորոգում են, մանեկան և գտան այս շենքը։ Ստեղ համերգային գործողության, գործունեության համար բան չկա, սենյակներ էր, բժշկական հիմնարկներ ոնց անում, սենյակներ, կաբինետներ և այլ։ Այդ կաբինետները մեզ ձեր չէ տալիս, որ մեր կազմակերպության մեծ մասը խմբերի 30, 40, 60, 70 մարդ են, ստեղ որն է տեղավորել։ Դրա համար ամեն մեկը գտավ իր ծվարած տեղը, գնաց մի հատ ծվարելու տեղ, ոնտեղ էլ փորձում էին մինչև վերջի ժամանակները, դեռ շատերն էլ դուրս են, պադվալով են փորձում բանանում։ Այսինքն, այդտեղ գնաց են հերկը և մի քիչ լավ չստացվեց էլի։ Ասում ենք արվեստ, բայց տիրություն անողը պետք արվեստ։ 91-ից մինչև 98 թիվը հլուզման մեջ էին, հալը դեռ մի քիչ էլի շարունակվում է։ Բանանում, որ ժողովուրդը հիմա գիտեք ինչ անունա դրա այդ փլուզմանը։ Երևի չգիտեք։ Երևի։ Ասում է Հայաստանը բաց դռների տունդարը։ Ով եկավ, ինչ որ ձեր ընկավ տարավ։ Նախև առաջ այդ, երբ որ մեր շենքերը վերցրին և այլ բնատեղ չկար էլի, որ փորձեր անեին, բան անեին, ստեղ մենք մի երկու երեք սենյակ քանդեցինք, միացրինք իրար, որպեսզի փորձեր անեին։ Իմիջով այս շենքը լրիվ չտվին հայ համերգին, առաջի հարկը այն կողմը
տվեցին օպերային որպես արեստանոցներ, կարի ձևի տես բանը հետ էր։ Իսկ մնացածը մեզ, բայց մեր տրամադրության տակ կար Արամ Խաչատուրյանի անվան մեծ դալիճը, կար ուրեմն կամերային տունը, կար փոքր դալիճը, այդ դրանք մենք օգտագործեցինք, որտեղ որպեսի խմբերը մնային, ու գործային։ Ну те инч зэо գործեցին բոլորս գիտենք դժվարության բան, բայց գործեցին ու մնաց։ Նույնիսկ ես խոլ համրերի դալիճը մենք օգտագործել ենք։ Գիտես ստեղել իհարկե ցավի մասում իրանք որ չեն լսում, ենով դիչ կան ասես բաղում են, բայց ես շենքում հենց այս երկրորդ հարկում փորձասենյակ է, հենց մի քիչ կլարնետ է նոր ակումբ, այս շենքերից խալմաղալ էլ բան են կողքի շենքը չեն թողում փորձանենք մարդավարի։ Գյորգի Գարեգինիչ, բայց ես գիտեմ, որ հին Երևանցու փողոցի վրա այստեղ հարևան այն հարակից շենքում, որը կրկին էլի բուժ միավորում էր, առաջին հարկում էլի օպերայի արեստանոցներն էին։ Հենց այս շենքի շարունակությունն է։ Ահ կպած են մի։ Այո, կպած են։ Ահա, տեսնում եք, իսկ ես կարծում եի առանձին շենքերը։ Չէ, կպած են։ Կակրազ այդ կպած որ չէր, մենք էլ չէինք տեղավորում։ 70-ի մարդ ունենք աշխատ։ Մի խոսքով, այն ժամանակ մի քիչ ուրիշ էր դրվածքը և կարգապահությունը, և համերգային գործունեությունը ուրիշ կերպ էին նայում, հիմա ուրիշ կերպ է։ Ամեն մեկի մտքով ինչ ասում է, գնում բերում, ամեն մեկ ինչ ասում է։ Օրինակ ես ձեզ մի հատ փաստ ասեմ, այս գիրքը ձեզ համար բերեցի, որտեղ ես ձեր երկուսին շատ հարգում եմ, այստեղ գրած է կալենդարնի պլան, հայ համերգը ամեն տարի լույս էր ընծայում սա, և աչոտ էր, և նոր տարվա պլանները, և վերջում գրել ենք երկու տողով, որ եթե հանգարց մի բան փոխվի, չնեղանաք հանդիսատես, մենք չենք փոխում, ուղղակի սիտուացիան ստեղծ։ Սա փաստորեն որպես ռեզյումե, հա, ամբողջ տարվա։ Ամբողջ տարվա, Եվ գիտեք, որ տարին ինչքան ենք սպասարկ, բացի գաստրոլներից տվել ենք 5-6000 համերգ, և մոտաբերես 1.5 միլիոն հանդիսատես ենք ունեց։ Դրա մեջ մտնում է նաև ստադիոնի 3 համերգ, որը անշլագ է, 75000 տեղ մասնակցել եք, էլի ես ասեմ, 75000 հանդիսատես ամերոն դեղ լսում են։ Գյորգի Գարեգինիչ, այս մեծ կարտեցյալ փոքրիկ շենքում, որովհետև թվացյալ փոքրիկ է սա, այդքան մեծ գործունեություն է ունեցել, հիմնարկությունը այսպիսի փոքրիկ փողոցով ինչպես էր օգտվում փողոցից, այստեղ մեծ ավտոբուսներ էին գալիս, ես հիշում եմ, տոնվագենները, բարդություններ, պրոբլեմներ, փողոցի հետ կապված կուրիոզներ։ Հայ համերգում մոտարապես աշխատում էր 1500 հոգի, արտիստները բոլոր միասին, ստեղ անընդհատ գայի հետ, բանի հետ վիճաբանության մեջ էին։ Բա ասում են, գալիս է, բա որտեղ գնան այդ մարդիկ, ուր գնան, խցանում են, բայց հետո որոշ փոփոխություն մտցնի, որ քիչ խոսային, էլի ուղարկում էինք զալ, այնտեղ նստում էին, գնում էին համերգի, հետ էին գալու, ուրիշ կերպ չկարողացաք, ճիշտ ասած։ Իսկ հետաքրքիր որևէ դեպք չէիք պատմես փողոցի հետ կապված։ Փողոցի հետ, այո, փողոցում գիտեք, այս կողքը այսօր քանդել են բաններ, ապրում էին խառնիճաղած մարդիկ իրար վրա համարյատը, գիտես շենքերը, սեփական տներ, ուրեմն օրական կամ երկու օր մի անգամ ստեղ կռիվ ղալմաղալ իրար ծեծել, բա այս հայ համերգին չէին տողով, անտատ պատուաներս նայում են, թե ում պտի խպի, էլի այս ձևով։ Եվ հետաքրքիրն է, այս կողքում էլ ահագին այնս լավ բան կարել, վատ չէր էլի սա։ Եկեք մի քիչ էլ հայ համերգի այսօրվանից խոսենք։ Գիտեք, ես օրինակ մի հատ լավ տեղակալ ունեի, Մովսեսյան Լայերդ, եթե Մովսեսյան Լայերդը չպոգեր հայ ֆիլհարմոնիա անունը, հիմի հայ ֆիլհարմոնիան ընդհանրապես վերացել էր։ Ճիշտ է, տվել են հայ ֆիլհարմոնիա, առանց իրավունքի, առանց բանի, առանց խմբի, այնքան որ համերգ նրա կազմակերպում, հետ էլ մի բան չէ, մարդ ունի իրավունք պիտի տա, որ կարողանա աշխատել։ Հետո մի հատ էլ աշխատող ունեի, գնացել է հայ համերգ ԵՍՊ-ի աստեղծի, այո, հայ համերգ որտեղ, ԵՍՊ-ն որտեղ, չհասկացա, տվել են մարդուն գրել, նա աշխատող, ինչքան բան կա դուրս մնացած մարդիկ, հավաքում է, օղարկում է համերգի, իսկ ինչ գիտի, թե ինչ են տալիս, ինչ են տալիս։ Հիմա ինչ եք անում։ Հիմա աշխատում եմ մի հատ լավ գործի վրա։ Օրինակ, ես պատրաստում եմ ֆոտոալբոմ 60 թվից մինչև 2000 թիվը, ինչքան մեզ մոտ անսամբլներ են եղել,
ինչ կան գաստրալյորներ են եկել, ինչ կան մենք ենք գնացել գաստրալների, ինչ ժողովրդական և վաստակոր արտիստներ են, բոլորի նկարներով բանով, մոտ 250 էջանոց գիրքը, սպոնսրել եմ ճարը, հիմա ուզում եմ դա ավարտեմ, դա կդառնա մի տեսակ այդ տարեթվերի էնցիկլոպեդիայի նման բան։ Այ պատմություն կլինի։ Էնցիկլոպեդիայի նման բան, շատ լավ կլինի։ Հետո ես գրում եմ, որ մի հատ հանդիպենք, թող ժողովրդը իմանա, որ ես ձեզ հրավիրում եմ Մերտոն, և որ ուզում եք ես ձեզ այնքան փացյուստում, թե մի հատ նոր ծրագիր չկազում ես, ինչ ուզում ես ասում։ Ուրեմն հարգելի հեռուստադիտողներ, հարգելի զբոսաշրջիկներ, լավ լսեցիք, չէ, Գյորգի Գարեգինի չէ, մեզ հրավիրեց։ Ընդունում եք։ Իհարկե, ընդունում եք։ Չեք կարող հրաժարվել դուք, ուրեմն արդեն հաստագրում եմ։ Լավ, շնորհակալություն, հաջողություն և առնչություն։ Եվ ուրախ եմ հանդիպելու համար։ Սիրելի զբոսաշրջիկներ, եղանակը կարծես թե կամակորություններ է անում, սկսեց անձրև դեղալ, սակայն մենք աննկուն շարունակում ենք մեր ճամփորդությունը։ Ասեմ, որ այստեղ Եզնի Կողբացու անվան փողոցը հատվում է հին Երևանցու փողոցի հետ, այստեղ նախկինում սեփական տներ էին, այժմ կառուցապատվում է այս տարածքը, այստեղ կառուցվում է Երևանի հյուսիսային փողոցան, իսկ Եզնի Կողբացու անվան փողոցը այստեղից շարունակվում է մինչև Թումանյան փողոց։ Այստեղի տները դեռ վերջերս բավականին տխուր տեսք ունեին, նույնիսկ դրսից պատերը հենված էին գերաններին։ Հյուսիսային պողոտայի կարուսապատման կապակցությամբ դրանք քանդվեցին, որտեղ են այսօր բնակվում քաղաքի կենտրոնի բնակիչները, չգիտեն, չեմ կարծում, որ այս շենքերում նրանք բնակարան կստանան։ Սիրելի զբոսաշրջիկներ, բացեք ձեր անձրևանոցները, որովհետև արդեն ուժեղ անձրև է տեղում, իսկ մենք շարունակում ենք մեր ճամփորդությունը։ Ասեմ, որ այս երկարաձիգ սև շենքը կառուցվել է նախորդ դարի 40-ական թվականներին, հեղինակն է ճարտարապետ Հարություն Զաքիևը, և հիշեցնեմ, որ սա նրա վերջին աշխատանքներից մեկն է։ Վերջինս եղել է Ալեքսանդր Թամանյանի տեխնիկական և ֆինանսական օգնականը, Երևանի պոլիտեխնիկական ինստիտուտի կազմակերպիչներից մեկը և մինչ մահկանացուն կնքելը շինարարական ֆակուլտետի դեկանը։ Ասեմ, որ 1927 թվականին այստեղ կառուցվեց Ուշոց դորի այս բնակելի շենքը, իսկ 1961 թվականին այն վերակառուցվեց, ավելացվեց 4-րդ հարկը, ուր բնակվում էին երկրաբանական վարչության աշխատակիցները։ ՀԱ 1959-ից 1993 թվականներին այս տանն է ապրել Խաչարը, տաղանդավոր քանդակագործ Ռաֆիկ Խաչատրյանը։ Հովհաննես Շիրազ, Պարույր Սևակ, Կոմիտաս, Մեծանուն հայեր, որոնց կերպարները հավերժացել են Ռաֆիկ Խաչատրյանի ստեղծագործություններում։ Իր ուսուցիչ Մեծանուն քանդակագործ Արա Սարգսյանի պես հայրենասեր էր Խաչարը։ Մեր հանճարների քանդակների կողքին նա ստեղծել է հայ ազատամարտիկներին նվիրված հուշահամալիրներ։ 88-ից անձամբ ինքը եղել է Արցախյան շարժման ակտիվ մասնակիցներից մեկը, անկախության բանակ ջոկատի շտաբի անդամ էր, բազմիցս մարդասիրական օգնություն է տարել Արցախ։ 1993-ին նրա աշխատանքային դասգահին անավարտ մնաց Հովհաննես Շիրազի դիմանկարը։ Հավատարմության իմ ժամն ապրեցի, կրեցի թաքուն աղոթքը իմ մոր, և գինու համը, և համը հացի, կրեցի որպես գունատված մի օր։ Այդպես է գրել Խաչարի մասին մեծ բանաստեղծի որդին Սիփան Շիրազը ետադարձ ժամանակ բանաստեղծության մեջ։ Իսկ այս ցայտաղբյուրը տեղադրվել է նրա որդու Գարեգին Խաչատրյանի հիշատակին, որը 15 տարեկանում արդեն ազատամարտիկ էր։ Նա որոշել էր շարունակել հոր գործը, քանդակագործ, խեցեգործ և ազատամարտիկ։
Ազգային լեգիոն կամավորական ջոկատի եւ արծիվ 4 մահապարտների գումարտակի կազմում մասնակցել է Հայաստանի սահմանների եւ Արցախի ինքնապաշտպանական եւ ազատագրական մարտերին։ Հետմահու պարգեւատրվել է արիության մեդալով։ Հավերժ փառք ձեզ, հայր եւ որդի։ Այս շենքում նախկինում 3-րդ հիվանդանոցն էր։ Հետագայում այն վերածվեց Վան ստոմատոլոգիական կենտրոնի։ Սիրելի զբոսաշրջիկներ, այստեղ էլ վերջանում է նախկինում Տեր Գաբրելյան, այսօր Փավստոս Բյուզանդի անունը գրող այս փողոցը։ Այստեղ այն հատվում է Թումանյանի անունը գրող այս գեղեցիկ փողոցի հետ։ Սրա մասին հետո։ Այստեղ ավարտվում է մեր զբոսանքը Երևանի փողոցներով։ Ճանաչեք Երևանը։ Միշտ հանդիպում։